ժողովուրդ է ինչ ախոսում իմ մասին։ Դե ժողովուրդն ինչպես միշտ ասում է, որ դուք տղա եք։ Ահա, էդ լավ է։ Չէ, ուղղակի չասեցի, թե ինչի տղա։ Այսինքն բայտը։ Ոչ թե սովորական բտը, այլ լիարժեք եւ գերագույն բտը։ Լիարժեք եւ գերագույն բտը։ Բայց այդտեղը ո՞ր է բտը, ախ։ Փողը է դա։ Իհարկե, Վատիկին բակտերիան օրիորդ վակցինան ինչու՞ են գնացել։ Ես գիտեմ, որ դուք շատ բաներ չգիտեք, ներողություն իհարկե։ Ես պետք է ասեմ, դուք գիտեք, թե օրինակ ինչ հոգեվիճակի մեջ է գտնվում մեր ժողովուրդը, ձեր ժողովուրդը հիմա։ Մենք մեր պապաներին ճանաչում ենք։ Մեր տնով ենք ամ պապաների տեխնացները անցել։ Մարդիկ ասում են սուտ ես ասել, ասում է չէ, դու սուտ ես լսել։ Մենք պետք է բացենք ձկնաբուծարաններ եւ այնտեղ բազմացնենք գոմեշ, որովհետեւ գոմեշը շատ լավ ձուկ է։ Հա, իրոք։ Ո՞նց է գոմեշը ձուկ։ Դե ապա ո՞նց ձուկ չի։ Դուք օրինակ գոմեշի փոչը տեսել եք։ Դա այսպես վրձնաձև պոչ ունի, իսկ նման պոչ միայն գոմեշներ ունի։ Ձեզ է, չէ, գոմեշը հաստ ծանր ու մեծ կենդանի է։ Կետը հաստ ծանր ու մեծ կենդանի, չէ, բայց ձուկա, չէ, ուրեմ գոմեշն էլ ա ձուկ։ Հա, բայց գոմեշը ապրում է ցամաքում, ձուկը ջրում։ Հա, մեր գոմեշը ապրում է և ջրում, և ցամաքում, և օդում։ Հա, երկենցաղ է, ինչպես գետաձին, որը թրչուն է։ Արա ո՞ս է գետաձին թրչում։ Եա գավոտ գետաձին թրչում։ Չի գետաձին թրչում է։ Է հավն է չի թրչում, ուրեմն թրչում, չի։ Ուրեմն գետաձուն թրչում է։ Գետաձուն։ Է կամ էլ գետաձյուն, չգիտեմ։ Հա, 10000 ներ մենք կգնայինք 5000-ով։ Ո՞նց։ Դասի քեզ ինչ կան տվել ես խոսալու համար։ Ինձ 3000, իսկ քեզ։ Ինձ 2000 են տվել, քեզ ինձ 2000 տվել։ Հա, հլի չածրիկ մերդ։ Հլի չծրեն։ Ճիշտ նամակը 1000 են տվել, ո՞նց է գեծ 1000 են տվել։ 5000 գիտեն ու 10000 գիտեն։ Իրենք չգիտեն, որ աշխարհում կա 11000 դրամ։ 100000, իրենք 3 թիվ գիտեն։ 5000 դրամ, 10000 դրամ ու 4 միլիարդ։ Դու գիտես որտեղ է սարքվում, դու Լոնդոնում եղել ես։ Արա Լոնդոնը դու ես արա։ Ես Սևտեսկարում 3 տարի է կատալիզատոր փոխող բարբեդ եմ աշխատել։ 4 տարի են Վորկուտա աղտա։ Ստոպ, Վորկուտան կոնկրետ թեմա է կոնկրետ։ Վորկուտայում։ Դու կոնկրետ բան պիտի անես։ Հետո թողում թռնում եք Վորկուտա Պսկով կամ Լոս Անջելոս, ընդդեղից են լայվ եք մտնում ու մեզ սկսում եք կյանք սովորացնել։ Էդ չեք դուք։ Գիտեք որ տրանսպորտի գինը շուտով 100 դրամից դառնալու է 110 դրամ։ Ո՞նց թե 110 դրամ։ Ռեակցիա կդաս։ Ո՞նց արա։ Հանգստացի։ Ես ուզում եք հանգստացնել կարող եք ժողովրդի ջեր։ Հանգստացի։ Ուզում եք Facebook-ում ներողություն խնդրող արվեստագետը։ Սա 3-ից 2-ն էր։ Սա 10-ից 6-ն էր։ Սա 1000-ից 600-ն էր։ Եթե 10 միլիոն են, սա 6 միլիոնն էր։ Հավաքվում էին տենց իրանց այսպես, ու ասում էին թաներ, մենք կկողնենք դեռ, մենք դու մեր բնիսն ես, քեզ աշխատանք արկե թաներ։